Դու բոլորը տեղյակ եք, որ մասնավորապես Հայաստանյան վերջին շրջանի ճգնաժամային իրադարձությունները մեզ ստիպեցին վերագնահատել շատ երևույթներ. Մենք ակնհայտորեն տեսանք, նույնիսկ նրանք, ովքեր որ բոլշևիկյան քարոզչության հետևանքով քաղաքակիրթ աշխարհի նկատմամբ քամահարական վերաբերմունք ունեին, նաև նրանք տեսան մասնավոր օրինակով Արցախի ինքնորոշման, Արցախի անկախությունը ճանաչելու մասին այսօր խոսում է միայն Արևմուտքը։ Երկրների միջև, ինչպես նոր ցեղասպանություն դուրս չեն տա մեր նկատմամբ։ Սա